մեր տատիկ պապիկները, որ հենց ինչ որ հատկապես սառույցին ընկան ու առաջին հերթին ուսի հոդն է, որ վնասվում է։ Նայեք, տեսեք դա ինչով է բացատրվում։ Բնականաբար ընկնելու ժամանակ աշխատում է ռեֆլեկտոր պաշտպանական մեխանիզմ օրգանիզմի կողմից եւ առաջինը ինչ է լինում, մարդը ինչա տեղի ունենում, երբ որ մարդը վայր է ընկնում կամ որևէ պատահարը տեղի ունենում կամ որևէ վնասվածքային մեխանիզմ է զարգանում, այս դեպքում առաջինը մարդը փրկում է դեմքը, ուղեղը, ներողություն, գլուխը, այսինքն դեմքն է պաշտպանում եւ ինչ է անում, ձեռքն է պարզում, արջ ձեռքը, ձախ ձեռքը դա ռեֆլեկտոր պաշտպանական մեխանիզմ է։ Եվ այդ պաշտպանական ռեֆլեքսի դեպքում առաջին թիրախը հանդիսանում է ձեռքը, այսինքն վերին վերջույթը։ Եվ մենք ձեռքը տանելով դեպի հատակը կամ բռնելով ինչ-որ մի տեղից, արմատային հոդը տվյալ դեպքում հանդիսանում է ուսահոդը, այսինքն ուժը այնտեղից ազդում է ձեռնաթաթի վրա, բայց մարում է ուսահոդում։ Դրա համար էլ առավել խոցելի հոդը եւ սեգմենտը հանդիսանում է ուսահոդը եւ կարող է առաջանալ ուսագոտու շրջանի որևէ ոսկրի կոտրված, կոդախախտ եւ այլն, տարատեսակ մկանների պատրումներ, ջլերի վնասվածքներ եւ այլն։ Դուք ասում եք, ես մտածում որ դուք նաեւ սպորտային բժիշկ եք, հիմա անգնելն էլ տեխնիկա ունի։ Փաստորեն ինքներդ էլ այդ պահին կենտրոնանանք, որ գլուխը չպաշտպանենք, հարմար ընկնենք, ուսով ոնց որ ըմբիշներն են, չէ՞, որ հարմար ընկնեն, ուսահոդը չվնասեն։ Դուք բացարձակ ճիշտ եք, ընկնելու ունի տեխնիկա, այո, բայց այդ տեխնիկան մշակվում է պրոֆեսիոնալների մոտ, այն մարդկանց մոտ, ովքեր որ զբաղվում են սպորտով, պրոֆեսիոնալ սպորտով, եւ իրանք բնականաբար բազմաթիվ ընկնելուց հետո մշակվում է այդ ամենը եւ ռեֆլեքսի արդյունքում, եւ փորձի արդյունքում, բայց տարեց մարդու ընկնելու պարագայում երեխաներն էլ ասում են մի շատ գերխնամք մի արեք, որ ընկնելը սովորեն, ընկնելուն վարժեն, ճիշտ ընկնելուն։ Հիմա որպեսզի մեր ավակ սերնդին տեխնիկան չսովորեցնենք ընկնելու, ասենք թե ինչ անեն, որպեսզի նախ ոսկրերը ամուր լինեն, չէ՞, որ սա ամենակարևոր բանն է։ Գուցե եթե ոսկրերը ամուր լինեն, ընկնելուց փխրուն չլինեն, այս խնդիրները չունենան կոտրվածք եւ այլ։ Այո, նայեք, ուրեմն հենաշարժական համակարգի բոլոր միավորներին պետք է ուշադրություն դարձնել։ Հիմա ավելի པարզ լեզվով ասեմ, ինչ է նշանակում հենաշարժական համակարգ, որպեսզի ունկնդիրը པարզ հասկանա թե ինչի մասն ենք մենք խոսում։ Հենաշարժական համակարգը դա ոսկրերի, հոդերի եւ մկանների միասնությունն է, այսինքն մեր ամբողջ համակարգը, որոնք կազմավոր, այսինքն ոսկրերը դա մեր կմախն է։ Ոսկրերի միացումները կոչվում են հոդեր, որոնք ունակ են կատարելու շարժում։ Հոդերի շուրջը եւ ոսկրերի շուրջը փաթաթվում են մկանները, մեր ամբողջ մկանները եւ կարողանում են մկանների կսկումը կարողանում է առաջացնել շարժում, որը տեղի է ունենում հոդի մակարդակով։ Այսինքն մենք ունենք ոսկր, որում է կմախ կա, կմախն է ոսկրի միացումը հոդ, իսկ հոդին աշխատացնում է մկանը։ Մենք ունենք օրգանիզմում ավելի քան 600 մկան, ավելի քան 200 ոսկր եւ ավելի քան 100 հոդ։ Պատկերացրեք ինչքան շատ եւ բնածին եւ ձեռքբերովի խնդիրներ կան վնասվածքաբան օրթոպեդի պրակտիկայում։ Այո, բազմազան են։ Եվ ուզում եմ նշել այն փաստը, որ ցանկացած մարդ կապ չունի անկախ տարիքից պիտի ունենա մինիմալ կրթվածություն, այսինքն ինֆորմացիա հենաշարժական համակարգի մասին, այսինքն ինչա ոսկրը, ինչա հոդը, ինչա մկանը, ինչպես պահել, ինչպես պաշտպանել հոդին կամ մկանին, խնամել եւ այլն եւ այլն։ Ինչու է պացիենտի մոտ, օրինակ, եթե օրինակ կրծքավանդակի շրջանում թեկուզ թեթև ցավի պարագայում անմիջապես վազում են ֆիգուրատիվ, այսպես ասած, վազում են բժշկի։ Ինչի, որովհետև գիտեմ որ կրծքավանդակում գտնվում է սիրտը։ Պակաս կարևոր չի, բայց։ Չէ, կարևոր է, բայց այդ շրջանում ցավի անհանգստության ցավի դեպքում միանգամից անհանգստանում են գնում են բժշկի մոտ, որովհետև հասկանում են որ դա լուրջ է։ Այո, շատ լուրջ է, բայց հոդերի շրջանում ցավերի դեպքում պացիենտը միանգամից չի գնում։ Այսօր օրինակ առավոտյան վիրացիաների արանքում եկել է պացիենտ տղայի հետ եւ նկարագրում ա որ դե MRT-ով բնականաբար արդեն հետազոտված 1 ամիս առաջ ոտքը ցավացել է, ուշադրություն չեն դարձել, մեկը ասել է, «Էս դեղը մյուս ասել է, «Էն դեղը ինքը այսինքն խմել է արդեն մի ամիս դեղ»։ Եվ տեսնելով, որ ուղակի դեղը չի կարողանում ցավը անցկացնել, կյանքի որակը չի փոխվում, ստիպված գնացել են MRT-ի։ Գնացել են MRT-ի, այսինքն բժիշկն է խորհուրդ տվել, տվյալ դեպքում 2 օր առաջին զանգեսը ասել ճիշտ կլինի MRT-ով գալ։ MRT-ով եկել են եւ մեզ մոտ արկա է մենիսկի, մի քիչ արդեն մասնագիտական, մենիսկի հոդի ներսի կիսալուսնաձև աճառի արմատային կապանի փոկում, որը 100%-ով ցույցում է վիրատական բուժման, այսինքն այլ ճանապարհով բուժում չկա, բայց մի ամիս խնդրեմը կա, ինքը մի ամիս այդ խնդրեմով քայլել է եւ արդեն ունենք ոսկրի այտուց, այսինքն ոսկրի բորբոքային այտուց, այսինքն տվյալ դեպքում սա արդեն ձեռք բերված բարդություն է, առաջնային վնասվածքից հետո։
Հասկանալի է։ Այսինքն մենք պետք է վիրահատենք, շտկենք այդ վիճակը, դրանից հետո մի քանի ամիս դեղորայքով եւ ֆիզիոթերապևտիկ այլ պրոցեդուրաներով պայքարենք, որ ոսկրից այտուցը հանենք, որպեսզի ոսկրի փափկացում չառաջանա։ Դա էլ կարող է հետևանքներ բերի։ Իհարկե կբերի հետևանքներ, եթե մենք դրան ուշադրություն չդարձնենք եւ չբուժենք։ Մենք չենք կարող ուղղակիորեն վիրահատել, ասել ձեզ մոտ ամեն ինչ հրաշալի է, ձեր մենիսկը պոկաստեղը բերել կպցրել ենք շատ սիրուն եւ գնացել։ Ֆունկցիոնալությունը պիտի վերականգնենք։ Որտեւ այդ մենիսկը գտնում է այդ ոսկրի վրա, իսկ այդ ամբողջը պացիենտինն է եւ ամեն ինչ կարեւոր է այստեղ։ Մնաշալ է։ Գիտեք ինչ է ուզում հարցնել, իսկ եկեք հերթով գնանք։ Ոսկորների ամրության համար ճիշտ սննդակարգ, բարբերաբար հետազոտություն, այն դժվար բառով ոսկորների հետազոտությունը ինչքան հաճախ անեն մարդիկ, երբ անեն 65-ից հետո, գուցե ավելի շուտ պիտի սկսենք, դուք ասացիք, որ դաշտանադադարից հետո էլ կանանց պարագայում ցանկալի է։ Նայեք, ոսկրերի մենք գիտենք, որ այսպես ասեմ, հանրությունը գիտի կալցիումի մասին, այսինքն որ ոսկրը հանքայնացված է կալցիումով եւ կալցիումը ապահովում է ոսկրի ամրությունը։ Այո, դա ճիշտ է։ Կալցիումը ապահովում է մեծապես ոսկրի ամրությունը եւ ժամանակի ընթացքում կամ ինչ որ խնդիրների արդյունքում կալցիումը կարող է քանվել ոսկրից եւ առաջանալ մի վիճակ, որի թեթև, այսպես ասած, համատական թեթև անվանումը կլինի օստեոպենիա, այսինքն ոսկրում կալցիումի քանակի պակասություն, բայց ոչ կրիտիկական աստիճանների, մյուսը կոչի օստեոպորոզ, երբ որ ոսկրերում մեծապես կալցիումը ոսկրից դուրս է եկել, ոսկրից քանվել է եւ ոսկրը գտնվում է շատ թույլ վիճակում, այսինքն տվյալ վիճակը նախատրամադրված է ախտաբանական կոտրվածքի։ Ինչու ասենք ախտաբանական կոտրվածքի, որտեղ կոտրվածքը առաջանում է ոչ մեծ ուժի ազդեցության տակ։ Եթե այսինքն առողջ ոսկրը կոտրելու, այսինքն ամբողջականությունը խախտելու համար պահանջում է մեծ ուժ, որպեսզի կարողանա ոսկրի դիմադրությունը հաղթահարել, օստեոպորոտիկ ոսկրի պայմաններում այս մեծ ուժը ուղղակիորեն չի պահանջում եւ մեծահասակների մոտ նույնիսկ տանը կենցաղում, այսպես ասած, կամ հասարակի շուրջ կենցաղային իրավիճակը վերցնենք, երբ որ տանից դուրս են գալիս, գնում են խանութ, ոտքս այդտեղից մի քիչ, դե ամեն դեպքում տարես մարդ է, որոշակի անմիջապես կոտրվածք է։ Կոորդինացիայի միգուցե կարող են որոշակի, այսպես ասած, խնդիրներ լինեն, մի քիչ գլխապտույտ, ճնշման փոփոխություններ եւ այլն եւ այլն։ Սայթակելու դեպքում վայր է ընկնում, կամ թեկուզ վայր չընկնել, մի քիչ դիմադրում է եւ այս դեպքում առաջանում է ոսկրի կոտրվածք։ Մասնավորապես ազդրոսկրի մոտակա հատվածի, այսինքն վզիկի գլխիկի շրջանի այդ հատվածի կոտրվածքներ են լինում, կոնքի կոտրվածքներ են լինում, ողնաշարի կոտրվածքներ են լինում։ Տեսնում ենք մենք առօրյայում պացիենտներ, որոնց ողնաշարի գոտկային հատվածում արկա են բազմակի ողերի կոմպրեսիոն կոտրվածքներ, որոնց մասին պացիենտը ընդհանրապես չգիտի։ Շարունակել է ապրել, ուղղակի մեջքը ցավում է, հա։ Շարունակել է ապրել, մեջքը ցավացել է, ուշադրություն չի դարձել, այնինչ ունեցել է օստեոպենիա, որը ժամանակի ընթացքում վերածվել է օստեոպորոզի, եւ էլի ծանրաբեռնվածությունը կրում է իր վրա, նստել, վերկենալ, կենցաղային ծանրաբեռնվածություններ եւ այլն բերել է ոսկրի իջեցման, որը անվանվում է սենիլ օստեոպորոտիկ կոտրվածք, այսինքն մեծահասակների օստեոպորոտիկ կոտրվածք։ Բայց պացիենտը դրա մասին ոչինչ չի իմացել։ Այսինքն ինչ պետք է անել։ Ամենաառաջինը պետք է ռացիոնալ սննդակարգ ունենալ, այսինքն սնվել այնպես, ոչ թե սնվել մեկ անգամ շատ, սնվել մի քանի անգամ եւ հասկանալ ինչ ենք ուտում։ Այսինքն միրգ, բանջարեղեն, կաթնամթերք, ձկնամթերք եւ այսինքն ռացիոնում պետք է ներառել այնպիսի բաներ, որոնք պարունակում են մեծականակ կալցիում։ Եվ Էլի պիտի ասեմ, որ պացիենտը եւ ցանկացած մարդ պիտի ինֆորմացված լինի, թե որ սննդի մեջ, որ սննդի բաղադրիչների մեջ, այո, ինչ կա, այսպես ասած։ Եվ ընդունելով բավականաչափ կալցիում, դրա հետ պետք է նաև, որպեսզի կալցիումը արունից տրանսպորտ լինի դեպի ոսկրեր, այստեղ կա մի հատ ակտիվ նյութ, որը կոչվում է վիտամին D։ Վիտամին D-ն էլ պետք է ստուգել պարբերաբար։ Եկեք ասենք, որ տարին մեկ անգամ ըստ հակապարոզային համաշխարհային ասոցիացիայի խորհրդատում տարին մեկ անգամ անել դենսիտոմետրիա։ Ինչ անշարքում դենսիտոմետրիա, դա գործիքային հետազոտությունը, որը չափում է ոսկրի 1 սանտիմետր խորանարդում արկա կալցիումի քանակությունը եւ համատում համաշխարհային այսպես ասած, կամ տեղամասային նորմայի հետ, այսպես ասած։ Տրանսպորտ կալցիումին տրանսպորտ արունից անում է D վիտամինը, կապում է եւ տանում է ոսկրին հանքայնացնում։ Եվ ի վերջո պացիենտը նաեւ պիտի էնդոկրինոլոգի կոնսուլտացիա ունենա։ Այսինքն, եթե մենք ունենանք ախտաբանական այնպիսի վիճակներ, օրինակ հարվանաձև գեղձերի, որոնք վանաձև գեղձերի հետևում գտնող 4 փոքր գեղձիկներ են, այսպես ասած, բայց նրանք ապահովում են կալցիումի ֆոսֆորի ամբողջական
հոմեոստազը, այսպես ասած, ոսկրերում եւ օրգանիզմում։ Եթե հարվանագեղձի հորմոնը ինչ-ինչ պատճառով բարձրացավ, ոսկրերից քամում է կալցիումը եւ ոչինչ անել ուղղակիորեն չես կարող։ Այսինքն եւ սնունդով եւ հակապարոզային դեղորայքով դու չես կարող պայքարել։ Այսինքն պետք է հայտնաբերել խնդիրը, թիրախային լուծում տալ դրան։ Պատճառը վերացնել։ Այո, պատճառը վերացնել, հետո հետևանքները բուժել, այսպես ասած։